Վերջին շրջանում տեղի ունեցած իրադարձությունները, այդ թվում նախորդ տարվա պատերազմը, վերափոխելու են տարածաշրջանային աշխարհակաղակականությունը։ Մտքերի գագաթնաժողովի բացման արարողությանը իր ելույթը այսպես սկսեց Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը։ Դիլիջանում անցկացվող միջազգային կարևորության երկօրյա գագաթնաժողովը այս տարի ընդգրկում է երկու հիմնական թեմա. Առաջին՝ աշխարհում և հարավկովկասյան տարածաշրջանում աշխարհակաղակական փոփոխություններն ու նոր իրողությունները և երկրորդ՝ արհեստական բանականության զարգացում։ How artificial intelligence, new technology. Մեր շուրջը շատ բաներ են փոխվել։ Այս գագաթնաժողովը վերաբերում է երկու տարբեր թեմայի։ Առաջինը նվիրված կլինի աշխարհակաղակականությանը, որը փոխվում է ամեն օր։ Աշխարհը շատ արագ է փոփոխվում։ Կան շատ անորոշություններ, այս աշխարհը միաբևեր կամ բազմաբևեր չէ, այն շատ ավելի բարդ է, և մենք փորձում ենք հասկանալ, ինչպես ապրել այս նոր գլոբալ քվանտային աշխարհում։ Իսկ քննարկումների երկրորդ մասը լինելու է ապագայի մասին, թե ինչպես են արհեստական բանականությունը նոր տեխնոլոգիաներն ու կենսատեխնոլոգիաները փոխելու ու փոխում աշխարհը։ Այս համատեքստում նախագահը նկատեց, վերջին ժամանակներս աշխարհը կտրուկ փոխվել է։ Նրա խոսքով, երբ համավարակը սրընթաց տարածվում էր, ընդունված էր կարծել, որ մարդիկ պետք է որոշակի վարքագիծ դրսևորեին, մինչդեռ այդպես չեղավ։ Այս իրավիճակն ինձ հիշեցնում էր Քիփլինգի պատմություններից մեկը ջունգլիների մասին, երբ մեծ վտանգ կար, չկար ջուր, բոլոր կենդանիները, նույնիսկ առյուծները, վագրերը, դադարեցին կռվել և բոլորը միասնական գնացին դեպի ջուրը, դեպի կյանք։ Երբ ամբողջ աշխարհում COVID-19 էր, որն իր հետ բերեց համաշխարհային ողբերգություն, մեր հարևանները Քիփլինգի հերոսների նման իրենց չդրսևորեցին, և մենք պատերազմ ունեցանք։ Նախագահի խնդրանքով միջոցառման մասնակիցները մեկ րոպե լռությամբ հարգեցին պատերազմի զոհերի ու համավարակից մահացածների հիշատակը։ Երրորդ տարին անընդմեջ Հայաստանում անցկացվող մտքերի գագաթնաժողովին վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ իր հերթին հույս հայտնեց, որ այս օրինակ միջոցառումները կդառնան տնտեսության, քաղաքականության և աշխարհակաղակականության մոդելավորման որոշակի հարթակ, որպեսզի երկրների շուրջ տեղի ունեցող գործընթացները ավելի հասկանալի և հետևաբար ավելի կառավարելի լինեն։ Աշխարհակաղակականությունը շատ նման է մակընթացությունների և տեղակտվությունների, որոնք անընդհատ և պարբերաբար տեղի են ունենում, և չմոդելավորված աշխարհում մարդիկ չէին հասկանում, թե ինչը, ինչի համար և ինչ պատճառով է տեղի ունենում, իսկ մոդելավորված աշխարհում այդ ամենը արդեն դառնում է կանխատեսելի։ Փաշինյանի կարծիքով այսպիսով ամենահրատապ հարցը, որը պետք է քննարկվի մտքերի գագաթնաժողովի ընթացքում, հենց աշխարհակաղակականության մոդելավորումն է, թե ինչպես և ինչու են տարբեր գործընթացներ տեղի ունենում։ Վարչապետը կարևորեց այս ուղղությամբ մտքերի գեներացումը։ Կան հարցեր, որոնք առանցքային նշանակություն ունեն մեր երկրի անցյալի, ներկայի և ապագայի համար, և որոնց պատասխանը շատ կարևոր է հենց առանձնահատուկ ապագայի տեսանկյունից, և այդ ապագան կառավարելի և կանխատեսելի կլինի այնքանով, որքանով մենք կկարողանանք մոդելավորել այն աշխարհակաղակականությունը, որ տեղի է ունենում մեր տարածաշրջանում, ավելի նեղ, ավելի լայն և ընդհանրապես գլոբալ առումով։ Գագաթնաժողովին մասնակցում էին բազմաթիվ հյուրեր աշխարհի տարբեր երկրներից։ Վարչապետից հետո նրանց ողջունեց նաև Հայաստանի կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը։ Վերջինս էլ իր հերթին վստահեցրեց, որ Հայաստանը կարող է դառնալ տուն բազմաթիվ նոր արարությունների համար։ Գալստյանը համոզմունք հայտնեց, որ ապագան հիմնված է գիտության և տեխնոլոգիաների վրա։ Ձանադավցյան, Տիգրան Ղազարյան, Free News, Azad Lurer.